Բարձր զբորորին։ Այսօր մայիսի 21ն է։ Ես գտնվում եմ Հակոբ առանքում։ Մեր հայկան աշխարի սուպտերից մեկում։ Եվ ես այտից ուզում եմ երկու խոսք ասեմ ստեղծվածի եւ ճակի շուրջ։ Գիտեք, ամենասարսափին դա է որ մենք խոսում ենք ոչ թե որ կոնկրետական ուժն է ճիշտ է սխալ, որ Եկավ արաբերավն եկավ ամանթը։ Մենք խոսում ենք ամենախորքային արժեքների մասին։ Եթե որ մենք ցույց տալիս մեզ, ասելու որ մենք ունենք հազարավոր դաֆլադիկներ առանց ապացուելու, ինքը մենք խոսում ենք, որ մեր հայ կանայք աներջանիկ են։ Եթե մենք խոսում ենք, որ հազարավորը թաքեր մարդույրեր էին եւ դա նորմալ է։ Եթե մենք խոսում ենք, որ յեկեր ուծում գալյա սենց կարող աշխարհս չէ եւ մենք խոսում ենք եւ ընդունում ենք որ դա հնարավոր է արցախը ասել է մեկ ինչ կապ ունենք մատཐապտալ ազգային ժողովի ասել դու գովեք որ մեզ բան եք ասում եթե կարելի հังից հասկանալ որ զորեններ 2000-ը որ բա չկայացնել պատերազմը եւ դա դառնում է ստանդարտ դա ամենամեծ վտանգն է որ մեզ սպառում է որտեղ մենք դավաճանում ենք ոչ թե ինչ որ գա, մենք դավաճում ենք հայրենիքին, մեր դավաճանում ենք մեր հայական արմատներին, մեր ազգիներին, մենք դավաճանում ենք ամենախորքային մեր ուժին, ով է հայը։ Ինչն է կարելի, ինչ չկարելի։ Ես ուզում ասեմ, որ ես շատ փորձում եմ զսպել վերջին օկտոբերին ես դեպի այճակում։ Եվ իսկապես հասկացել եմ, որ կաոտաբեր ճապոներ, կանտաբեր մարդիկ, կաոտաբեր։ ու Ձեւը ուզում եմ կերտել նոր Հայաստան, ուժեղ Հայաստան։ Բայց ինչու կատարվում է վերջին ամիսները, երբ որ ես տեսնեմ ոնց ամենուր տապանում են արժեքները, տապանում են ամենամեծ արժությունները, ես հաշվում եմ որ դա կանց մեգից։ Նեմեսիա աշխարհանի շուրջ ծիծբաց քննարկումները։ Մենք փորձում ենք քննարկել այն բաները, որ քննարկման ընթացքի ցեհասփանությունը ը մեր հայ արժեքները, արած սարը շատ է է ենք, եւ շատ բույժ բաներ, որոնք միշտ եղել է ինձ համար այն սյուները, որով ես հիմնվել եմ։ Եվ ես այսօր Հակոբյանքից, որը գտնվում է ար, Արցախի սրտում, ուզում եմ ասեմ մի բան։ Ես չգիտեմ, ինչ քաշում ունեք դուք մենակը, պարոն Պաշնյան, բայց ինչ որ դուք անում եք, դուք վտանգավոր մանեկանում դուք փորձում եք ոչ ազայ ոչ թե հայ պետությունը ոչ թե իր պաշտպանելը ի խանից դուք փորձում եք մեզ բոլորին դարձնել struck եւ արժեք չնոց արժանապոժան պատիվ մարգաց դա դեռ մո չի ստացվել ու եւ ես ուզում ասեմ բոլորին որոնք հիմա այսօր որ տարբեր տեղերում դիտում են ինչ-որ դանում Երևանում մենք ձեր եթե ոչ թե որովհետեւ մենք պաշտպանում ենք արածը Անձաված տող նային, այն որտեղ մենք զգում ենք, որ այս ամեն ինչ հոգատարում է մեր շուրջ անընդունելի, անընդունելի ոչ քաղաքական, ոչ կուսակցական, ոչ իշխանական այլ մարքային սկզբունքներից։ Եվես վստանում ռշախ երկար ճի կաշառակից, որտեղ ամեն ինչ կարելի է փոխել, բայց մարքային սկզբունքները ազգային սկզբունքները փոխել չի կարելի։ Հավատացեք ինձ, որպես մարդուն որը շատ բան է տեսել ու շատ բան է հասկանում։ Եվ ես ոստայեմ։ Մեր ցերունդը արժանապատիվ անցնելու է այս ամենաճանը ժամանակը։